Բա ինչը կապ ունի։ Արա, եթե էս ազգը իր արժեքներն է կորցնի, բա ինչը կապ ունի։ Եթե տղեն տղու ա սիրում, մենք պտի ասենք կապ չունի, բա եթե էդ կապ չունի, բա ինչը կապ ունի։ Եթե տղու թասիբին չնայես, ինքնասիրությանը չնայես, բա ինչին նայես, արա տղու։ Արա ոնց կարա կապ չունենա տղեն գոմիկ ա, թե գոմիկ չի, արա։ Արա ոնց չմտածեք, տենց խնդրում եմ ձեզ, հորս, արա։ Եթե դուք հիմիկվանից սկսեք տենց մտածել, ձեր ապագա երեխեքը տենալու են Վալոդին մեկ է Գևորին համբուրվելուց գալու են ձեզ հարցնեն, ասեն՝ «Պապ ջան, էդ խի են իրար պաչում»։ Դու չպետք է ասես՝ «Էդ իրանց ընտրությունն է»։ Դու պիտի ցույց տաս, որ էդ տենց չի, որ քո երեխեն է գնա մի հատ աղջիկ ուզի, դու էլ քո ուզած թոռ ունենաս, ոնց կապ չունի, блядь, արա կյանքում բան ժամանակակից երևալու համար սենց դիշովի բաներին поддержка չանեք, հայ։ 6000, 7000 զինվոր հայ ազգի արժեքների համար մահացավ, որ այսօր մենք ազգի արժեքները դնենք մի կողմ ու ասենք կապ չունի տղեն գոմիկ ա թե չէ։